Պաշտոնական Ստեփանակերտը Վիեննայում երեկ կայացած Փաշինյան-Ալիև հանդիպումը դրական է գնահատում եւ ողջունում նման բանակցությունները։ Ազատության այսօր ասաց Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը։ Այսպիսի բանակցությունները մենք միշտ արժևորել ենք եւ այսուհետ եւս կարեւորել ենք այսպիսի հանդիպումները։ Ինչի համար, որովհետեւ նախ եւ առաջ նա շատ կարեւոր են Կովկասում այսպիսի ռազմավարական կարեւոր նշանակություն ունեցող տարածաշրջանում խաղաղության եւ ընդհանուր պահպանման տեսանկյունից եւ երկրորդը իհարկե այս հանդիպումները ապահովում են ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի շարունակական։ Այս տեսանկյունից միանշանակ նման հանդիպումները կարելի է նաեւ կարևոր եւ առանցքային համարել։ Մեր կողմից մենք միշտ ընդգծում ենք, որ համապարփակ կարգավորման համար անհրաժեշտ է, որպեսզի պաշտոնական Ստեփանակերտի մասնակցությունը վերականգնի բանակցային գործընթացում։ Եթե այդ ձևաչափով լիարժեք վերականգնվի, ապա նման բանակցությունների արդյունքը լինելու է միայն տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանում, ինչը նույնպես շատ կարևոր է։ Եվ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, ինչպես նաեւ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների այն հայտարարությունները, թե Վիեննայում տեղի ունեցած Փաշինյան-Ալիև առաջին պաշտոնական հանդիպումն անցել է դրական եւ կառուցողական միջավայրում, ողջունելի է եւ կարեւոր է լարվածության մթնոլորտը թուլացնելու համար, ասում է քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը։ Շատ կարևոր է, որպեսզի Հայաստանը ամուր մնա այն դիրքերի վրա, որոնց մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց Ստեփանակերտում, եւ այս տեսանկյունից նաեւ հանդիպումից հետո հայտարարությունները հուշում են, որ Երևանը գտնվում է իր դիրքերի վրա, եւ հանդիպումից հետո հայ համայնքի հետ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը վերաբերված գնահատականները որոշակիորեն բխում էին հենց Երևանի այդ ինքնավստահությունի օրակարգ թելադրելու տեսանկյունից, եւ գործնականում Փաշինյանը նաեւ գրեթե բաց տեքստով խոսեց այն մասին, որ ստեղծվում է նոր process, այսինքն նոր process-ի հնարավորություն, որտեղ նաեւ խոսակցություն է գնում հենց հայկական օրակարգի շուրջ։ Բադալյանն ընդգծում է, նախորդ տարիներին բովանդակություն թելադրողը գործնականում եղել է Ադրբեջանը, այս անգամ պատկերն այլ էր։ Հայկական կողմը նաև իրեն թույլ է տալիս խոսել խաղաղության մասին ընդհանուր ադրբեջանցի ժողովրդին, այսպես հաստատագրված անուղակի ազդակներով։ Մի բան, որը բավական լուրջ պատասխանատվության տակ է դնում Ադրբեջանի իշխանությանը, Ալիևի վարչագծում տեսնում ենք այդ դրա ազդեցությունը։ Ռազմական տարբերակները սահմանափակված են, այսինքն գրեթե արգելափակված են, ընդ որում թե համանախագահների մակարդակում, թե նաև Հայաստանի դիմադրունակության պաշտպանունակության, եւ մնում է քաղաքական մակարդակում, էլ մենք տեսնում ենք, որ Հայաստանի այս օրակարգային հստակ ձևակերպող խնդիրները բավական կարևոր փաստերի առաջ են դնում Ադրբեջանին, ինչը նախորդ տարիներին չի եղել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը հանդիպելով Ավստրիայի հայ համայնքի հետ դրական գնահատեց իր եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև Վիեննայում ավելի վաղ կայացած հանդիպումը։ Չեմ կարող ասել, որ բանակցային գործընթացում տեղի է ունեցել ճեղքում, տեղի է ունեցել հեղափոխություն, տեղի է ունեցել ինչ-որ մի դարակազմիկ շրջադարձ կամ իրադարձություն, բայց շատ կարևոր է, որ սկսվել է մի process, որը մեզ հնարավորություն է տալիս խոսել մեր օրակարգերի, մեր պատկերացումների, մեր խնդիրների մասին և խոսել այն գործընթացի մասին, ինչի մասին ես առիթ ունեցա հայտարարել Ստեփանակերտում և հետագայում նաև մեր իմ ունեցած ասուլիսի ընթացքում։ Ես այսօրվա հանդիպումը գնահատում եմ դրական, ու շատ ես չգիտեմ, հույս ունեմ նախագահ Ալիևն էլ հանդիպումը գնահատի դրական, և ուզում եմ մի այսպիսի կարևոր նրբության անդրադառնալ։ Երբ ես ասում եմ հանդիպումը գնահատում եմ դրական, դա չի նշանակում այս հանդիպման կամ խոսակցության ընթացքում ինչ-որ մեկի հաղթանակ եւ ինչ-որ մեկի պարտություն։ Մինսկի խմբի համանախագահները եւս արդյունավետ գնահատեցին բանակցությունները, հույս հայտնելով, որ առաջիկայում նոր հանդիպում տեղի կունենա, առանց հստակեցնելու Փաշինյան-Ալիև հաջորդ հանդիպման ժամկետը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի համոզմամբ երեկ Վիեննայում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կայացած հանդիպումը նոր լիցք է հաղորդել բանակցային գործընթացին։ Այդ մասին Ալիևը ասել է ռուսաստանյան 10 գործակալության թղթակցի հետ զրույցում։ Բանակցային գործընթացը պետք է աջակցություն ստանա նաև մարդասիրական գործողություններով։
Կարևոր է այն հանգամանքը, որ բանակցությունների ձևաչափը անփոփոխ մնաց։ Բանակցությունները վարում են Հայաստանը եւ Ադրբեջանը, ինչպես եւ երկար տարիներ շարունակ, նշել է Ալիևը։ Լուսավոր Հայաստանի պատգամավոր Արման Բաբաջանյան ազատության հետ զրույցում ասաց. «Դրական է համարում բուն բանակցությունների կայացման փաստը, Մինսկի խմբի համանախագահների գնահատականը»։ Միաժամանակ նշում է, խոսք չեղավ Արցախը բանակցային սեղան վերադարձնելու մասին, շարունակելով. «Վարչապետի խոսքում ոչինչ ասված չէ նաև բանակցային գործընթացում ներառված Մադրիդյան 3 սկզբունքների եւ 6 տարերի մեկնաբանության մասին, մինչդեռ սրանք առանցքային էին և բանակցային գործընթացում Հայաստանի օրակարգի հիմնական տարրերը, որոնք վարչապետը ներկայացրել էր մարտի 12-ին Ստեփանակերտում կայացած ամբողջական խորհրդների համատեղ նիստում և նշել, որ այդ սկզբունքներն ու տարրերը պետք է պարզաբանվեն։ Դրանց մասին առասարակ հիշատակում չկա, իսկ դրանք կարծում եմ չափազանց կարևոր է հասկանալ, արդյոք մադրիդյան սկզբունքները շարունակում են սեղանի վրա մնալ թե ոչ։ Կարող ենք արդյունացնել, որ Վիեննայի հանդիպման ժամանակ հայկական օրակարգը ստերության այսպիսով չի քննարկվել կամ քննարկվել է այնպիսի համատեքստում, որ դրա մասին ստերության որևէ արձանագրում հարկ չի եղել անել, ուրեմն վերջնական հայտարարության մեջ կամ հրապարակային խոսքում։ Հանդիպման միակ սոսափելի արձանագրումը պետք է անել փաստորեն մարդասիրական քայլեր կատարելու վերաբերյալ պայմանավորվածության մասին։ Իդեպ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը այսօր հեռախոսով քննարկել են Վիեննայի հանդիպումը։ Ըստ վարչապետի պաշտոնական կայքեջի, նրանք անդրադարձել են նաև մարտի 12-ին Ստեփանակերտում կայացած Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստի ընթացքում ձևավորված օրակարգի հետագա իրականացման հետ կապված հարցերին։